Մի կյանք ես ապրում վայելի։ Շատ եք, չէ՞, լսել։ Կեր խմի քեֆ արա, վաղը մեռնել կա։ Շատ եք լսել, չէ՞, այս արտահայտությունները։ Ինչ կարծիք ես, այդ արտահայտությունները սուտ են, չէ։ Դրանք ճիշտ արտահայտություններ են։ Մի կյանք ես ապրում վայելի։ Դա ճիշտ արտահայտություն է, գիտես, մի կյանք ես ապրում վայելի, բայց քո համար չէ այդ արտահայտությունը, դա աշխարհի համար է։ Որովհետև մի կյանք ապրում վայելելու է, որովհետև հետո մեռնում է, գնա դժոխք, կես է իր կյանքը։ Ինչ ունի ուզում է վայելի, բայց ոչ մարդուն, ով որ Հիսուսի հետ է։ Ոչ մարդուն, ով որ եկեղեցում է, ով հավատում է Տիրոջը, ով սպասում է Տիրոջը։ Էսի, էս լոզունգը էլ մեր համար չի։ Աշխարհը իր համար ճիշտ լոզունգ է ընտրել։ Կեր խմի քեֆ արա, վաղը մեռնել կա, որովհետև վաղը ինքը մեռնելու է ու վերջ, էլ կյանք չունի ինքը։ Հավիտենական տանջանքը էդի կյանք չի։ Էդի տառապանք է։ Դրա համար երբ որ ինքը այս լոզունգը ասում է, ինքը իր մասին ասում։ Բայց ցավալի է, որ շատ քրիստոնյաներ սա վերցնում են իրանց վրա։